կողմից հայ առաքելական եկեղեցու վրա հարձակում չկա։ Ես ուզում եմ մենք արձանագրենք հետեւյալը։ Ուրեմն Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու թղթերում որևէ տեղ գրած չի, որ կաթողիկոսի պաշտոնում գտնվող անձը եւ եկեղեցին նույնական են։ Որևէ տեղ գրված չի, որ եպիսկոպոսը եւ եկեղեցին նույնական են։ Հայաստանյաց առաքելական եկեղեցու պատմության մեջ եղել են մի շարք, եթե ոչ բազմաթիվ դեպքեր, երբ, օրինակ, կաթողիկոսը պաշտոնանկ է արվել, հրաժարական է տվել եւ գնացել։ Այսինքն, իսկ ի՞նչ է տեղի ունեցել դրանից հետո։ Դրանից հետո ի՞նչ է տեղի ունեցել։ Մենք դրա արդյունքում եկեղեցին փլուզվել է։ Ոչ, չի փլուզվել։ Էլ չեմ ասում, նախկինում Հայաստանում դեպքեր եղել են, երբ որ եպիսկոպոս քրեական պատասխանատվության է ենթարկվել եւ տարիներ է անցկացրել բանտում։ Հիմա, իմիջիայլոց, եթե ես իմ լրագրողական տարիներից եմ դա հիշում, բայց ես հասկանում եմ, որ մեր իրականության մեջ այդ հիշողությունը չկա։ Քրեական օրենսգրքով առնվազն կալանավորվել է եւ երկար ժամանակ, չգիտեմ, դատավճիռ եղել է, թե չէ։ Եթե չեմ սխալվում, նույնիսկ անունը կարող է հիշեմ։ Կարծեմ, սխալվում եմ, կարծեմ Ասողիկ Սրբազան, Ասողիկ եպիսկոպոսը կալանավորվել է քրեական օրենսգրքով, եւ դա ի՞նչ է տեղի ունենում։